Հարցս ուղում եմ ԿԳՄՍ նախարարին։ Ազգային ժողովը կառավարության կողմից ներկայացված կրթության զարգացման համ մինչև 2030 թվական զարգացման ծրագիրը հաստատեց, որում ամրագրված է, որ 2030 թվականին կստեղծվի ակադեմիական քաղաքը։ Քաղաքական մեծամասնությունը, իշխանությունը հավատալով ձեզ հաստատեց այդ ռազմավարությունը, այդ ծրագիրը, եւ այնտեղ հստակ գրված է կստեղծվի։ Եվ այդ ստեղծման ակադեմիական քաղաքի նախագծի մշակումը կառավարությունը պատվիրել է գերմանական մի կազմակերպության ճարտարապետական, որի նախագահը կամ փոխնախագահը, հա, Թովմաս Քյոլնը հայտարարել է հարցազրույցների ժամանակ, որ մենք Հայաստանում ակադեմիական քաղաք կարող ենք ունենալ 20-30 տարիների ընթացքում, որ մենք կարող ենք հուսալ, որ 29 թվական առաջին շենքերը, որ կունենանք ակադեմիական քաղաքում, դրանք կլինեն հանրային նշանակության շենքեր, եւ առաջին շենքը, որ մենք կունենանք, դա կլինի 29 թվականին։ Այսինքն այստեղից ենթադրվում է, որ մենք 29-30 թվականին լավագույն դեպքում կարող ենք ունենալ 1-2 հանրային նշանակության շենքեր, որոնք բոլորովին որևէ բուհի մասնաշենքի դեր չեն կարող ծառայել։ Հիմա հարցս. Արդյոք այդ նախագծող կազմակերպության փոխնախագահը չի տիրապետում ինֆորմացիային, թե արդյոք դուք մանրամասնորեն չէիք վերլուծել տեղեկատվությունը, չէիք վերլուծել իրավիճակը եւ ազգային ժողովին հաստատել եք տվել մի ռազմավարական պլան, որը փաստորեն կյանքի չի կոչվելու։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, համեցեք։ Շնորհակալություն, Տիկին Գյուրեղյան, ակադեմիական քաղաք ծրագիրը կյանքի է կոչվելու, ի հեճուկս բոլոր են մտահոգությունների, որոնք հնչում են եւ թերահավատությունների, որոնք կան։ Ինչ վերաբերում է ժամկետներին, ապա պետք է հստակ լինել, թե ինչ մեծածավալ ծրագրի մասին ենք խոսում եւ հետեւաբար փուլային իրականացման ինչ տարբերակներով ենք առաջ գնալու։ Կրթության զարգացման պետական ծրագիրը առաջ է քաշում ակադեմիական քաղաք ծրագրի իրականացման կարևորությունը որպես բարձրագույն կրթության եւ հետազոտության ոլորտում համապատասխան միջավայր ունենալու ամենակարևոր ծրագիր, եւ այդ իմաստով մեր ժամկետներն ու մեր թիրախները չեն փոխվել։ Ակնհայտ է, որ ակադեմիական քաղաք ծրագրի իրականացումը, որն արդեն իսկ սկսվել է, որովհետև ինչպես դուք վկայակոչեցիք, ընդ որում ձեր պաշտոնի մեջբերումները եւ անուն ազգանունի մեջբերումները այդքան էլ չշգրիտ չեն, խնդրում եմ այդ իմաստով նաեւ միջև հարցադրումները հստակեցնել այդ փաստական հանգամանքները, որոնք տարրական հարգանք են մարդկանց նկատմամբ։ Այս աշխատանքները սկսվել են դեռևս նախորդ տարի, երբ որ կառավարությունը հաստատել է ակադեմիական քաղաքի հայեցակարգը, այնուհետև պայմանագրի շրջանակներում գլխավոր հատակագծի հայեցակարգի մշակումը իրականացրել։ Մենք արդեն իսկ ունենք նաև քաղաքաշինական զարգացման ուսումնասիրության պայմանագիրը, արդեն իսկ ակադեմիական քաղաքի կառավարման մոդելի շուրջ կնքված պայմանագիր ունենք, արդեն իսկ տրանսպորտային նախագծի իրականացման պայմանագիր ունենք, եւ ընթացքում են նաեւ մյուս բոլոր աշխատանքները, որոնք մեզ թույլ են տալիս ասել, որ մենք կարող ենք պլանավորվածի պես սկսել նաեւ շինարարական աշխատանքները, եւ ինչպես որ պլանավորել ենք 2029-ից սկսած առաջին շենքերը ակադեմիական քաղաքում կլինեն, առաջին գործառույթները կսկսեն իրականացվել, եւ այնուհետեւ փուլային սկզբունքով այդ մեծ ծավալի աշխատանքը իր տրամաբանական ընթացքով կգնա։ Առաջին փուլում տեղափոխվելու են 4 բուհեր, դրանք են կրթական, տեխնոլոգիական, արվեստի եւ սպայական համալսարանները, երկրորդ փուլով դասական եւ բժշկական համալսարանները, եւ այս պլանավորված աշխատանքները ենթադրում են նաեւ հանրային այլ ենթակառուցվածքներ, ինչպես ստադիոնն է, ինչպես մշակութային բազմաֆունկցիոնալ համալիրն է, կացարանային հատվածն է, երկաթուղային կայարանն է, եւ կարող եք անհոգ լինել, որ պլանավորման աշխատանքներում
հերթականություն այնպես է, որ ակադեմիական քաղաքի ծավալման գործընթացներ իր դրամաբանությամբ գնա, սկսվելով մի կետից եւ այնուհետեւ տարածվելով։ Շնորհակալություն։ Համեցեք կարծիքը։ Տիկին Անդրեասյան, ես չխոսեցի A կետից B կետ հասնելու ենք, թե չէ։ Ես ասեցի A կետից B կետ ձեր նշված ժամկետներում հասնելու ենք, թե չէ։ Հարցս ժամկետների վերաբերյալ էր։ Իսկ միգուցե ես սխալ արտաբերեցի մարդու անունը, դա համարեցիք չհարգանք, բայց ավելի մեծ չհարգանք ու նաև ձեր չհարգանք եւ առավել եւս ձեր պարտականությունն է ձեր իսկ խմբակցության, ձեր իսկ թիմին ճիշտ ներկայացնել այդ ժամկետները եւ նրանք, ովքեր հաստատել են ձեր ներկայացրած ծրագիրը, հասկանային, որ եթե գրված է 30 թվին կստեղծվի ակադեմիական քաղաքը, դա նշանակում է, որ դուք կստեղծեք մի նախագիծ, որով 30 թվականից փուլ այդ ակադեմիական քաղաքը կսկսվի ստեղծվել եւ կկառուցվի 20-30 տարիների ընթացքում։ Ինձ թվում է, դուք ավելի մեծ չհարգանք եք ցուցաբերել ձեր թիմակիցների նկատմամբ, քան այն, որ ես սխալ արտաբերեցի այն կազմակերպության անունը կամ այն կազմակերպության ներկայացուցիչ պաշտոնը, որի խոսքերը մեջ բերեց։ Տիկին Գյուրեղյան, ստեղծել բարի լեզվաբանական նշանակություններին կարծում եմ կարող են ու կարիք չկա անդրադառնալ, որովհետև ստեղծելու գործընթացը ենթադրում է իրավական մակարդակում ստեղծել, որը արդեն իսկ կարող եք համարել, որ տեղի է ունեցել, որովհետև ակադեմիական քաղաքի հայեցակարգը հաստատված է, ակադեմիական քաղաքի հիմնադրամ է ստեղծված, որը ծրագրի ամբողջ նախապատրաստական մշակման, իրականացման, հետագա կառավարման գործընթացների պատասխանատուն է, արդեն իսկ քննարկման է ներկայացված բարձրագույն կրթության և գիտության օրենքի նոր նախագիծը, որում ակադեմիական քաղաքի օրենսդրական ստեղծումը տեղադիրքի իմաստով և կարգավորումների իմաստով նույնպես նախատեսված է, բուն ծրագրի իրականացման գործընթացը սկսված է, և ես կարծում եմ կապրենք, կտեսնենք 2030 թվականին դեռ կա ժամանակ, և կարծում եմ այդ ժամանակը բավարար է, որ մենք մեր պլանավորած աշխատանքները իրականացնենք։ Շնորհակալություն։